Բարի երեկո։ Նախորդին Սևանում տեղի ունեցած ողբերգությունն իրականում դժվար է ողբերգություն անվանել։ Իհարկե, դրա արդյունքում երկու մարդ է սպանվել, ընդ որում դաժանաբար, ընդ որում սեփական զավակ կոչեցյալի կողմից, բայց դժվար է ողբերգություն որակել մի բան, որը շարունակական process-ի արդյունք է եւ որը դեռ շատ ու շատ զոհեր է տանելու։ Սեփական ծնողներին սպանած մարդանման երևույթը Եհովայի վկա էր։ Սպանել էր ծնողներին, քանի որ իր Եհովան էր այդպես հրամայել։ Ամենայն դեպս երիտասարդ մարմնում թաքնված այդ սատանայի ծնունդը հենց այդպես էր հիմնավորել իր արարքը։ Ընդ որում հիմնավորել շատ հանգիստ, անխռով։ Կարծեք թե հենց այդպես էլ պետք է լիներ։ Կարծեք թե ոչ մի արտարոց բան տեղի չի էլ ունեցել։ Իրականում Սևանի դեպքը մեր որպես հասարակության հանցավոր անտարբերության արդյունքն է։ Չգիտես ինչու ժամանակի ընթացքում մենք ծայրահեղ հանդուրժող դարձանք ամեն տեսակ ախտերի նկատմամբ, փորձելով մի կերպ խցկվել եվրոպական տոլերանտության կերպարի մեջ։ Բայց դրա ընթացքում մոռացանք կամ էլ ոչ ոք մեզ այդպես էլ չասաց, որ նույն Եհովայի վկաների գործունեությունը սահմանափակվել է նույնիսկ եվրոպական մի քանի երկրներում։ Ինչ որ չինովնիկ, որը պարտավոր էր ասել, հավես չարեց եւ չասաց, մենք էլ չիմացանք։ Մտավորականներն ալարեցին զանգ հնչեցնել, զգուշացնելով, որ զգուշանալ է պետք։ Մենք լրագրողներս ընկանք քաղաքական անցուդարձեր վերլուծելու յետևից, երկրորդ պլան մղելով ամեն տեսակ աղանդավորների ոհմակների գոյությունը։ Ծնողը մատների արանքով նայեց հանգամանքին, որ որդին շատ է սկսել կասկածելի մարդկանց հետ շփվել, կասկածելի կրոնական գրականություն կարդալ եւ նույնքան կասկածելի հավաքների մասնակցել։ Հարևաններն էլ, ովքեր գլխի էին ընկնում, միայն իրենց տներում էին բամբասում, թե այսինչի տղան կամ աղջիկը Եհովական է եւ բառ չէին ասում նրանց ծնողներին, եւ այսպես շարունակ։ Արդյունքում մարդիկ սպանվեցին եւ հավանաբար դեռ կսպանվեն։ Միգուցե շատերի համար տհաճ բաներ եմ ասում։ Միգուցե շատերի արիստոկրատ ականջների համար այս բառերը չափազանց գռեհիկ են, ոչ կոռեկտ, բայց այդպես է լինելու։ Ինչու՞։ Շատ պարզ։ Մենք մինչև հիմա էլ չենք գիտակցում այն վտանգը, որը ներկայացնում են տարատեսակ աղանդները, եւ մինչև հիմա էլ փորձում ենք խցկվել եվրոպական տոլերանտության կերպարի մեջ։ Իսկ երբ դու չես гитակցում վտանգը, դու պատրաստ չես дran, իսկ եթե պատրաստ չես, դու արդեն իսկ պարտվել ես։ Этично, неэтично, это у нас с ними цацкаются, на поруки берут, перевоспитывают, а надо как в Турции в старину поступали. Посадят вора в чан с дерьмом, только голова торчит, и возят по городу. А над ним янычар с мечом, и через каждые 5 минут как вжик мечом над чаном. Так что если вор не нырнет, голова с плеч. Вот так он весь день в дерьмо и нырял. Շատերը հիմա կսկսեն հայ առաքելական եկեղեցուն մեղադրել պնդելով, թե մեր եկեղեցին пассив է, այն պարագայում, երբ աղանդները ծայրահեղ ակտիվ են եւ նույնիսկ ագրեսիվ։ Շատերը նույնիսկ կզարգացնեն այդ թեզը պնդելով, թե օրինակ հայ առաքելական եկեղեցին պատկերավոր ասած մարդկանց տաներ չի մտնում, իսկ այ աղանդավորները մտնում են։ Իրականում շատ թույլ հիմնավորումներ են, քանի որ այս դեպքում մենք եկեղեցին շփոթում ենք առաքումով պիցցայի հետ, երբ զանգում ես ինչ-որ համարով եւ պատվիրում հավանածդ պիցցան, որը քեզ տուն են բերում։ Լկստվել ենք։ Թողնենք հանգիստ եկեղեցին եւ առավել եւս հանգիստ թողնենք հավատքը։ Մենք հիմա խոսում ենք մարդու տարական ինքնապահպանման բնազդի մասին։ Արդյոք Սևանում տեղի ունեցածի նման դեպքերը դաս չեն դառնում մարդկանց համար, ովքեր շարունակում են տարատեսակ աղանդների անդամագրվելուց հետո իրենց հարազատներին, ծնողներին կամ նույնիսկ երեխաներին նույն ճամփով տանել։ Արդյոք Սևանի հրեշավոր դեպքից, այն լուսաբանող բազմաթիվ լրատվական թողարկումներից եւ մեր այս հաղորդումը դիտելուց հետո վաղը, եթե ձեր տան դուռը թակեն եհովականներ կամ այլ զահրումարներ եւ իրենցից գոհ դեմքով սկսեն ինչ-որ քարոզներ կարդալ, դուք կուլտուրայից ելնելով չեք ժպտալու նրանց, քանի որ կրթված մարդիկ ի վերջո, չեք առաջարկելու ներս մտնել, քանի որ ձեր դռները բաց են հյուրերի առաջ, թեյ կամ սուրճ չեք առաջարկելու, քանի որ հյուրասեր եք, եւ երկար-բարակ չեք լսելու նրանց քարոզները, քանի որ համբերատար եք։ Մեծ մասը հենց այդպես էլ վարվելու է, չփորձելով անգամ շարժել ուղեղի ծալքերը, հասկանալու համար, որ վտանգ կա, որ սխալ բան է անում։ Մյուս մասը, որը նույնպես կրթված եւ համբերատար է, կրկին ժպտալով ասելու է, թե կներեք, բայց կարիք չկա, բայց ի վերջո վերցնելու այդ զահրումարների գրականությունը, որը դասերից հետո տուն եկած երեխան հանկարծակի տեսնելու եւ կարդալու է։ Եվ ընդամենը հատուկենտներ, ովքեր էլի կրթված են, բայց նաև ինքնապահպանման բնազդ ունեն, վարվելու են այնպես, ինչպես հարկն է նման դեպքերում։ Слушай, доцент, я говорил тебе, что я завязал.
Говорил? Говорил. Я говорил тебе, лучше не приходи. Говорил? Говорил. Я говорил тебе, с лестницы спущу. Говорил? Говорил. Говорил. Ну вот и не обижайся. Թող ես տոլերանտ չդիտվեմ, թող մարդիկ ինձ անհանդուրժողականության մեջ մեղադրեն, թող ասեն, թե ծայրահեղ եմ եւ այլն։ Բայց համոզված եմ, որ մենք հասել ենք այն շեմին, եւ դա եւս մեկ անգամ ապացուցում է Սևանի դեպքը, որ տոլերանտության ժամանակներն արդեն անցել են։ Հիմա ուշքի գալու ժամանակն է, զանգ խփելու ժամանակը։ Առողջ եղեք։